Ծառերն արդեն բողբոջել են, հողը տաքացել, եւս մեկ ամիս գյուղացին դաշտ կմտնի։ Մինչ այդ Ագրարային համալսարանն ու Օրգանական Հայաստան ասոցիացիան մեկնարկում են օրգանական գյուղատնտեսության անվճար ինտենսիվ դասընթաց, որ սկսնակները գիտելիք ու փորձ ձեռք բերեն, ֆերմերները հմտությունները զարգացնեն։ Կարճատև դասընթացի տևողությունը նախատեսված է 1 ամիս, շաբաթական 3 հանդիպում, 2 ժամ տևողությամբ, առկա եւ առցանց տարբերակներով, նախատեսված են նաեւ դաշտային եւ գործնական այցեր ֆերմերային տնտեսություններ։ Առցանց ու առկա դասընթացներին կուսումնասիրեն օրգանական գյուղատնտեսության հիմունքները, ինչպես չվնասել հողը, մաքուր պահել ջուրը, վնասատուների դեմն առնել բնական միջոցներով, կտրուկ հրաժարվել գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներից։ Արդյունքում տնտեսությունը դարձնել ավելի կայուն, շահավետ ու անվնաս շրջակա միջավայրի համար։ Օրգանական գյուղատնտեսության վերաբերյալ կարճաժամկետ կուրսերը առաջին անգամ են անցկացվելու եւ սա շատ մեծ ձեռքբերում է մեզ համար, քանի որ օրգանական գյուղատնտեսությունը դա միայն գյուղատնտեսություն չէ առանց քիմիկատների, օրգանական գյուղատնտեսությունը հիմքն է անվտանգ սննդի, առողջ հողի եւ կայուն ապագայի։ Այդ իսկ պատճառով մենք շատ ենք կարեւորում, որ օրգանական գյուղատնտեսության մասին գիտելիքը հասանելի լինի ոչ միայն բուհական մակարդակում, այլ նաեւ այն մարդկանց համար, ովքեր պարզապես ուզում են կրթված լինել օրգանական գյուղատնտեսության վերաբերյալ։ Առաջնորդվելով ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակներով, բուհում վերջին տարիներին հաճախ են նախաձեռնում ոլորտային թեմաներով կարճաժամկետ դասընթացներ, կենտրոնանալով խելացի, կայուն ու կանաչ գյուղատնտեսության տարածման վրա։ Երբ որ երիտասարդը դեռ չի պատկերացնում ինչ է օրգանական գյուղատնտեսությունը, ուղղակի լսում է բառեր, հասկանում է, որ ամբողջ աշխարհում օրգանական սննդամթերքը ավելի բարձր է գնահատվում, ավելի արժեքավոր է համարվում, բայց ինքը չգիտի դա ինչը ինչով է տարբերվում։ Այս կարճաժամկետ ծրագիրը ոչ միայն կարող է հանդիսանալ ընդհանուր իրազեկում, որոշակի մասնագիտական գիտելիքների տրամադրում ֆերմերներին, այլև կարող է շատ երիտասարդների համար, որոնք կմասնակցեն ծրագրին, լինի կողմնորոշող եւ նրանք հնարավորություն ունենան հետագայում դիմեն եւ իրենց կրթությունը շարունակեն մագիստրատուրայում։ Ի դեպ, թեմայի մեջ խորանալ, մասնագիտացում ստանալ ցանկացողները հետագայում կարող են դիմել օրգանական գյուղատնտեսություն մագիստրոսական կրթական ծրագրին։ Ծաղկանուշ Միրզոյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։